Փարեվցես Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով 2022 թվականի մայիսի 8-ին Ֆրանսիայի Մարսել քաղաքին մեջ տեղի ունեցավ Շուշի ազատագրման 30-ամյակի նվիրված բաշտոնական արարողություն Դիկնարագերդի Սուրբ Կիրագոս հայկական եկեղեցին 7 տարի ետկրկին վերափացված է Ադրբեջանցիները բաղդած են զինաքրաված դող գյուղի հայկական եկեղեցին ոգերով կոնֆետի խաչը Շուշին գրգին քերության մեջ է Արցախը պետք է միշտ մնա հայկական ու անարիք, Արայիկ Հարությունյան։ Բրազիլիայի հայոց թեմի մեջ անցկացվեցավ ՀՀՄ թեմական ֆորումը։ Արևմտյան Հայաստանի բնակավայրերը, Ժնևի մեջ բացված է Արմենիա հրապարակ։ Արարողությունը տեղի ունեցավ Մարսելի հայկական եկեղեցի Խաչկարի մոտ։ Ողջունի խոսքով ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արցախյան առաջին պատերազմի մասնագետ Արմենակ Աբրահամյանը։ Այս խաչկարը միակն է ողջ Եվրոպայի մեջ եւ գխորհրդանշ է Արցախյան առաջին պատերազմի հերոսներուն, որոնք մարսել են փերած եւ միացուցած են Արևմտյան Հայաստանի, Արցախի եւ Հայաստանի հոգին։ Գազմագերբաց մասնակցած եւ հասած են մինչեւ Արցախյան հաղթանակը։ Նախագահ Աբրահամյանը ասաց է. «Ես 50 հոգի միայն Շուշի ազատագրելու համար պատրաստած անձ, կարող եմ ասել, որ մենք մեր զորակցությամբ պաշտպանեցինք մեր արժեքները, պահպանելով կարգապահությունը եւ թիմադրություն բոլոր պայմաններով ու ստացանք մեր բդուղը 30 տարի առաջ. Գուզեմ ասել, վերադառնանք մեր արժեքներուն, մեր արմատներուն եւ մեր երեխաներուն այնպես պատրաստենք, որ պայքարը անընդհատ շարունակենք, քանի որ այդ է մեր ճակատագիրը»։ Մեր երեխաները նաև մեր արժեքներն են, որ կօգնեն մեզ այդ պայքարը շարունակելու համար։ Արևմտյան Հայաստանի Դիկնարագերդ քաղաքի պատմական Սուրբ Թաղամասին մեջ գտնվող Սուրբ Կիրագոս եկեղեցին, որը հայ համայնքի մերձավոր արևելքին ամենամեծ եկեղեցին եղած է, 7 տարի ետ վերապացված է։ Պատարագը մատուցած է Կոստանդնուպոլիսի հայոց Պատրիարք Սահակ Մաշալյանի մասնակցությամբ։ Ձեսը սկսած է դարիներ յետքնչող զանքեր ու ողանչով։ Երկար դարիներ գիսավեր վիճակի մեջ գտնվող եկեղեցին հայ համայնքի չանքերով եւ Դիկրանագերդի քաղաքապետարանի աջակցությամբ վերանորոգված եւ փածված էր 2012 թվականին։ Սակայն պատմական եկեղեցին գրգին փակված է։ Սուրբ Կիրագոս հայկական եկեղեցին կառուցված է 1376 թվականին։ Նախկին ժամանակ պատմական սուրբավարի մեծ թիվ հայերով բնակեցված Ֆաթիհ Փաշա թաղամասին մեջ կառուցված եկեղեցին հայերուն ծառայած է մինչև 1915 թվականից հասպանությունը։ Ադրբեջանցիները բաղձած են բռնազավթված դող գյուղի հայկական եկեղեցին ոգելով կոնֆետի խաչը։ Այս մասին թիմադեդրի էջին քրած է քաղաքագետ Գագիկ Համբարյանը եւ քրարման գից հրապարակած է դեսանույթը։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի պատմության մեջ մտած է որպես անոր ազատադենչ եւ աննգուն ոգի, խիզախումի ու սխրակորձության, հայրենիքի անտեպան սահման սիրո, նվիրվածության եւ անցազոհության խորհրդանիշ։ Հայրենական մեծ պատերազմի դարիներուն մեր բաբերը խորհրդային միության մույս ժողովուրդներու հետ միասին անցնվիրապար պայքարեցին մարդկության թեմ ուված մեծակույն չարիքի ֆաշիզմի թեմ։ Անոնց հերոսական ավանդույթները շարունակած են հետագա սերունդները 30 տարի առաջ կամավորական խումբեր են կազմավորելով կանոնավոր փանակ, հաջողությամբ իրականացնելով Շուշիի ռազմակորձությունը եւ ազատագրելով հայոց հինավուրց Փերթաքաղաքը։ Սակայն այսօր Շուշին գրգին քերության մեջ է, ինչպես մեր հարյուրավոր սրբավայրերն ու բնակավայրերը, որոնք ոչնչացվին եւ գենթարգվին վանդալիզմի Ադրբեջանի կողմէ։ Անոնց նպատակն է վերացնել հայկական հետքն ու հայությանը, ոտնահարելով միջազգային իրավունքի բոլոր նորմերն ու սկզբունքները։ Այսօր Արցախի անվտանգությունը մեր պաշտպանության բանակի հետ միասին գաբահով է Ռուսաստանի Իտասնության խաղաղապահ զորագազմը։ Մենք խորաբես երախտաբարդ ենք մեր բարեկամներուն, արցախցիներուն կողքը լալու եւ աջակցելու համար, հավերժ, պարկ եւ բադիվ հայրենիքի նվիրյալներուն։ Հայ եկեղեցվո համաշխարհային երիտասարդական միավորում են հայտնած են, որ մայիսի 6-ին Սան Փաուլոյի մեջ տեղի ունեցավ ՀՀՄ թեմական ֆորումը։ Մասնակցած են Բրազիլիայի հայոց թեմի երիտասարդները։ Ողջունի խոսքով հանդես եկած է թեմակալ առաջնորդ Թերաշնոր Դերնար եպիսկոպոս Բերբերյանը։ Ընթերցեցին Քարեկին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձը ու ուված համաժողովի մասնակիցներուն։ Ֆորումը ավարտվեցավ դեղի հայկական ակումբին մեջ ավելի ընդլայնված կազմով երիտասարդներու հետ հանդիպելով։ Դեղբույն ընդրվեցան Բրազիլիայի հայոց թեմի համար ՀՀՄ երիտասարդական խորհուրդ, փակացած 7 երիտասարդները եւ 3 հոգի է վերստուքիչ հանձնախումբ։ Ֆորումի մասնակիցներուն հանձնեցին վկայականներ եւ մայրաթորին մեջ օրնված հայկական խաչեր եւ սրբապատկերներ։ Տևնիկ, Վարդենիս,
Թիլ, Նորշեն, Քարնի, Արինչվանք, Օրկնոց։ Այս բնակավայրերը այսօր կգտնվին բնազավթված Արևմտյան Հայաստանի Բաղեշի և Մուշի սահմանները։ Թեև անոնք կգրեն քրդական և թուրքական անուններ, սակայն դեղի բնակիչներ ու գոմե թերևս հայկական անուններով կգոչվին։ 19-րդ դարի վերջ 20-րդ դարի սկիզբը Բաղեշն ու Անքի սանջակներ են մեկը Մուշը բաժնված էր 5 շրջանի։ Ներկայիս Մուշը քաղաք է, որը համանուն նահանգի կենտրոն է։ Մուշը հայոց պատմության մեջ միշտ եղած է կարևոր պատմամշակութային կենտրոն։ Մինչև հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը Մուշի սանջագին մեջ եղած է 299 եկեղեցի, 94 վանք եւ 135 դպրոց։ 1914 թվականի Մուշի մեջ բնակած է 75623 հայ։ Հնագույն հայկական Մուշը եղած է Դարոն Քավարի կարևոր կենտրոններեն։ Հին հայկական Դարոն քաղաքը եղած է Արևմտյան Հայաստանի վաղ քրիստոնեության կենտրոնը։ 1915 թվականի ցեղասպանութենեն իդ քաղաքի ճարտարապետությունը նույնպես ավիրվեցավ։ Հայերու ունեցվածքը, թբրոցները, եկեղեցիներն ու վանքերը ավիրվեցան եւ օգտագործվեցան այլ նպատակներով։ Շվեյցարիայի Ժնևի շրջանի Թուանե համայնքին մեջ հայարակելական Սուրբ Հակոբ եկեղեցիի եւ հայկական կենտրոնի հարևանությամբ կատարված է Արմենիա հրապարակի բացման հանդիսավոր արարողությունը։ Այս մասին Թիմադեդրիեչին գրած է Շվեյցարիայի մեջ Հայաստանի թեսպանությունը։ Միջոցառման ժամանակ ելույթով հանդես եկան Շվեյցարիայի մեջ Հայաստանի թեսպան Անդրանիկ Հովաննիսյանը, Թղուանեի քաղաքապետ Գի Լավողելը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիմնադրամի նախագահ Դանիել Փափազյանը։ Թեսպան Հովաննիսյանը մասնավորապես շնորհակալություն հայտնեց Թղուանեի քաղաքապետին ու քաղաքային խորհրդի անդամներուն, ինչպես նաև հայ համայնքի այն ներկայացուցիչներուն, որոնց չանքեր ու շնորհիվ բացվեցավ Արմենիա հրապարակումը գսվի քրարման մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Հաղթանակը մեր է։ Շունչ ամստավալ, սիպտակաչավ ազգս միացրալ, լերների թրսան է կնքրալ, տորչոնից նորից ազատագրալ, հային հայաշուշին միշտ պահալ։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։